Այսօր Սասուն Միքայելյանին դատապարտյալների հիվանդանոցից տեղափոխել են Նորք Մարաշ բժշկական կենտրոն սրտանոթային համակարգի ախտորոշիչ հետազոտության համար։ Բժիշկները կրկին արձանագրել են արյունատար անոթների նեղացում։ Նրան բուժող բժիշկը Մերուժան Սաղաթելյանն ասաց, որ սա զոնդավորման միջոցով Սասուն Միքայելյանի արյունատար անոթների երրորդ միջամտությունն է։ Մեծել է լուրջ նեղացում առաջային պատասխանող անոթի վրա, որը մոտ հետևար ամսին ստենտավորվել է։ Հիմա ստենտավորման հատվածում կա քիչ աստիճանի նեղացում, մոտ 20%։ Եվ մոտավորապես 20%-ի չափ նեղացում ունի մեկ այլ անոթի վրա։ Այդ աստիճան հիվանդությունների համար որևիցե միջամտություն պետք չի։ Ուղղակի պետք է լինել դինամիկ սրտաբանական հսկողության տակ, ժամանակ առ ժամանակ հետազոտվել, որպեսզի անհրաժեշտության դեպքում գնալ համապատասխան միջամտությունների։ Հիշեցնենք, Սասուն Միքայելյանն անազատության մեջ է 2008 թվականից, հետընտրական իրադարձությունների կապակցությամբ դատապարտվել է 8 տարվա ազատազրկման։ Մեկ տարի առաջ քրեակատարողական հիմնարկում նրա առողջական վիճակը վատացել էր և տեղափոխվել էր Արմենիա բժշկական կենտրոն, սրտի վիրահատության էր ենթարկվել։ Այսօր հիվանդանոց էին այցելել նրա ընկերներն ու հարազատները։ Մեր ժողովրդի պահանջն է, որ պետք է նրան շուտապույտ ազատ արձակեն, որովհետև այդ վիճակում նրան բանտում պահելը, դա կարծում եմ խոշտանգում է, մարդու իրավունքների կոպիտ խախտում է, առավել ևս, որ նա որևիցե հանցանք չի կատարել, բավական չի, որ նրան ապօրինի ձերբակալել են, և ծանր վիճակում, սրտի այդ ծանր վիճակում նրան պահում են բանտում դատապարտյալ հիվանդանոցում։ Սասուն Միքայելյանի հիվանդասենյակն այսօր հսկում էին քաղաքացիական հագուստով ոստիկաններ, ովքեր միայն Միքայելյանի երկու որդիներին էին թույլատրել տեսակցել նրան։ Չեմ ուզում ներկայանալ, վարձուն պետին գնալ, մենք փողներ չեմ վերում, չի կարելի, ասում եմ, սեք ինձ։ Ես ուզում եմ հասկանալ, ով դիջի դա։ Դուք ով եք։ Ես նրան դուք եք։ Ո՞ր դերից։ Հայկական ժամանակ դերից։ Ահա, դեսից եմ ձեզ ասում։ Բժիշկը պահպանության հետ կապ չունի, ինքը իր պահով ասում, խնդիր չկա։ Պահպանության հետ խնդիրը այն է, որ պետք է իրան թույլատրել։ Ամեն ինչ չունեք, որ մենք գոնե հասկանանք դուք ով։ Դես հիմա համազգեստում, թե համազգեստում դա ձեր չի հետաքրքրում։ Ժորա Ստեփանյանը Սասուն Միքայելյանի ընկերներից է, նախ սրտաց էր, չեն թույլատրել տեսակցել ընկերոջը։ Մի քանի անգամ ընդունարանից ելենք դիմել, հիմա եմ սենյակումը, զուն տարի վերջացրին, հիմա ես սենյակումը, ասում ենք թողեք գնի, նայենք, թողենք հետանք, ասում ենք չի, իրավունք չունեք։ Չեն թողում նայենք էլ, ոնց որ մարդասպանելի, մարդասպանելին էլ թողում են նայենք, բայց մեր կամանդիր, իմ անձնական կամանդիր, իմ արևան, իմ գյուղացին, իմ ընկեր, չեն թողում գոնե դեմքն էլ նայենք, դրանք ոնց է, ոչ մի հատ բարևտանք ենք։